թխես։ Գիտես, լավ կանես Ժաննայի հետ խոսես։ Նա ա որոշում, որ օրը ինչ է փել։ Կխոսեմ։ Ուզում եմ իմանալ ոնց ես։ Ինչ հեռախոսն անջատեցիր։ Սուրենը լսել ա մեր խոսակցությունը։ Տենեմ ես այդ խզիկին։ Ես եմ մեղավոր, ես չպետք է զանգեի։ Մեր գնացինք հենց հիմա իրար հետ։ Չէ, ինչ ես խոսում։ Գնացինք, քանի Վրամը չի իմացել պատմությունների մասին։ Վրամը չի իմանա։ Ինչ գիտես։ Սուրենը ինձ վնաս չի տա։ Ահա։ Այսինքն Սուրենը քեզ այդքան լավ է հա վերաբերվում։ Հայք, ինձ այստեղ բոլորն էլ լավ են վերաբերվում։ Բայց եթե ես անգամ շատ ուզենայի, չէի կարող գնալ։ Պապան Վրամին մեծ գումար ա պարտք։ Պապան։ Ինչքան ա պարտք։ 5000 ռուբլի։ Մերի։ Լավ, ես պիտի գնամ Հայկ։ Ասի Մերի, ես այդ փողոքը ճարոնք բերեմ, լսում ես, մենակ դու ես տանը չմնաս։ Մերի։ Ժաննան դեպ չի, որ թխվածք սարքեմ, բայց մի քանի բան պակասում ա, պիտի խանութ գնամ։ Լսի, Ժաննան ասեց, որ ես խանութ գնամ, իսկ դու տանը մնաս։ Լավ, ես տանը կմնամ։ Լսի, Մերի, չկարծես, թե քո տեղն եմ ուզում գրաղեմ։ Եթե ուզում ես երկուսով կգնանք, Ժաննային էլ ոչ մի բան չենք ասի։ Չէ, ես տանը կմնամ, գործեր ունեմ։ Լավ։ Բերանները ջուր են առել։ Բոլորը Վրամից սարսափած են։ Բայց որ այդ Վրամը մեզանից էլ մի քիչ վախենար, վատ չէր լինի, մամ։ Տարօրինակ տղա ես դավո։ Դու միշտ շատ վտանգավոր բաներ ես առաջարկում։ Էն էլ իմանալով, որ հիմա իրավիճակը շատ վտանգավոր է։ Մի խոսքով իմ ձեռը քրակն եք ընկել։ Հիմար բաներ ես ասում։ Մտեք։ Բարի օր։ Լավ, ես դրսում կսպասեմ, մամ։ Համեցեք նստեք։ Այդ աղջիկը հաստատ Երևանում չի ապրում։ Ես մտածում եմ, որ դրան գտնելը շատ դժվար առնելու։ Շատ վատ բան ասիր, ներսես։ Մեր միակ հույսն էր այդ աղջիկը։ Իսկ դու ես ցանևեր այդ։ Ես։ Չէ։ Բայց ի՞նչ հոտա։ Հալա, մի քիչ ցանել եմ, խանգարում ա քեզ։ Ինչ է խանգարում, ներսես։ Ուղղակի չտեսի նման ինչ ես ցանում։ Սա շիշը դատարկել ես, որ այդ վաղվա համար չես թողել։ Ծիծաղի, մոռացել ես, չէ՞ ուսանող ժամանակում, ոնց էր պիժոնի պես ֆրֆռում։ Հիմա մի քիչ պակասը չես գիտես։ Լսի, բայց Վահան, ոնց ես անում, որ աղջիկները քեզ սիրահարվում են։ Ինչը ոնց եմ անում։ Օրինակ ոնց ես անում, որ իրանք կոմար խելքը անեն անում։ Ինչ-որ լուրջ բան ա պատահել։ Հա։ Չէ։ Բայց ինչ կասկածելի հարցեր ես տալիս, կասկածելի բաներ ես վերեցանում։ Հա։ Ինչ է։ Հա։
Ինչ հա, Վահան։ Ուստա սիրարվել ես։ Ես լավ էլի Վահան այն մատե։ Փագեք այս խոսակցությունը Ինչ փագենք, ջայլ տղա է սա կյանքը դեմը տա։ Վահան, փարգի, հա։ Աղջկա մասին ոչ մի բան չկարացա իմանամ։ Բայց վրաժի հետևից մարդ եմ դրել, որ հետևեն։ Ես ինչ հոտա։ Ուստեն, սիրարվել է։ Չէ, հա։